Եթե ընկերներ ենք, շփվում ենք, partnership, ում հետ ուզում ես շփվի, այդ հարցակաները մի քիչ-քիչ օգտագործեք, լինում է, չէ՞, որ ուղարկում ենք ինչ-որ մեկին նախադասություն, չի պատասխանում, ու հաջորդը ի՞նչն ա գալիս, հարցական, հետո երկու հարցական, հետո չորս հարցական, ու վերջում արդեն հարցականների շարք. Եթե տվյալ մարդուն հարմար լինի, քո հարցին կպատասխանի.